Կառավարության շենքում նստած վախերն այնքան շատ է, որ լույս քենարը կրկնվում է այսօր։ Դուք տեսնում եք, կառավարության շենքը ամբողջությամբ պաշարված է խահաններով, բաղակներով, արցունքաբեր գազով, ես գիտեմիշ բալոնչիկներով զինված այս մարդիկ եկել են և փորձում են իրենց շեֆին ներկայացնել, որ ինքը կարող է անվտանգ լինել։ Ուրեմն ձեզ ասեմ, որ այս շարժումը, որ սկսվել է, այս իշխանությունները ամեն օր ապրում են վախի մթնոլորտում, որովհետև իրապես վախելու շատ բան ունեն։ Վախելու շատ բան ունեն, որովհետև մինչ այս և հետ այսու գործում են Հայաստանի Հանրապետության պետական շահերի դեմ։ Վախելու բան ունեն, որովհետև ամեն օր ստորագրում են փաստաթուղթ, որով այս կամ այն հայկական բնակավայրերը հանձնում են Ադրբեջանի։ Ես մի երկու բառով ներկայացնեմ երեք տեղի ունեցածը։ Փող վարչապետների մակարդակով մեր տվյալներով հանդիպում է տեղի ունեցել և արձանագրություն է ստորագրվել Ապօրինի սահմանազատման, սահմանակացման, հատվածական սահմանազատման, սահմանակացման Ապօրինի արձանագրություն է ստորագրել, որով Ադրբեջանին է հանձնվել Բաղանիսի, Ոսկեպարի, Կիրանցի, Բերդաբերի կեսական նշանակություն ունեցող տարածքներ, կոմունիկացիաներ, Կիրանցից ըստ մեր տվյալների տներ և սեփականության վկայական ունեցող մարդիկ, որոնք որ տներ և սեփականության վկայական ունեն, նույնպես հանձնվել է և այս պահին մենք ունենք տեղեկություններ, որ պայմանավորվածություն է ձեռք բերել, ձեռք բերվել ադրբեջանական կողմի հետ, որ կամրջի հատվածում պետք է այդ գործընթացը որոշակի դադարեցնեն, այսինքն այն կետերը, որոնք որ նախկինում եղել են, հաստատվել են, բայց որոշել են ճանապարհի հատվածը, որը որ Կիրացից մտնում է կամրջի հատվածը, այդ հատվածը տեղափոխել ճանապարհը դեպի Աճարկուտ գյուղով, այսինքն ժամանակ են խտրել ադրբեջանական կողմից, մի քանի ամիս ժամանակ են խտրել, որպեսզի կարողանան ճանապարհը տեղափոխել այլ մաս։ Սիրելի հայրենակիցներ, այս գործընթացը ծայրի ծայրապորինի է։ Իշխանությունները հանցավոր համաձայնության է եկել ադրբեջանական կողմի հետ և Տավուշի մարզում կատարում են կեսական նշանակության զիջումներ, որը քրեորեն հետապնդելի է։ Այս մարդիկ պատասխան են տալու հայրենիքը հանձնելու համար։ Հաղորդում է ներկայացվել հանցագործության մասին դատախազությանը, որով որ փաստում է, որ որևէ մի լեգիտիմ իրավունք չունեն հատվածական Ապօրինի միակողմանի սահմանազատման համար։ Այս մարդիկ ադրբեջանական կողմի պահանջի պարտադրանքի ներքո Հայաստանի Հանրապետության հյուսիսարևելյան սահմանները հանձնում են ադրբեջանի վերահսկողության տակ, հանձնում են առաջնագիծը, հանձնում են կենսական նշանակություն ունեցող տարածքները, հանձնում են միջպետական մայրուղին և դա իրենք չեն մարսելու։ Սկիզբ առած համաժողովրդական շարժումը վախի մտնոլորտ է ստեղծել իշխանությունների մոտ, իրենք լավ հասկանում են, որ այլևս իրենք լեգիտիմ չեն և մեր ժողովուրդը ոտքի է կանգնել և շատ կարճ ժամանակամիջոցում այս իշխանություններին հեռացնելու և նոր իշխանություններ, ազգային իշխանություններ ձևավորելու գործընթացի մեջ է։ այս պահին ընդանում է կառավարության նիստը և սիրելի հայրենակիցներ, մենք այս պահին հավաքված մեր հայրենակիցները և այն հայրենակիցները, որոնք որ շուտով կմիանալ մեզ, մենք մեր փողոցի ցայն ենք բարձրացնում և ասում, որ
հարեկները և սամարակրությունները ոտնակով հանելով մեր հանրապետությունում փորձում են տեղակայել ադրբեջանի զինված ուժերը